2019 թվականը Ադրբեջանում հայտարարվել է հանրահայտ ադրբեջանցի մտածող բանաստեղծ փիլիսոփա Իմադեդդին Նասիմիի տարի։ Ակնկալվում է, որ ադրբեջանական ժողովրդի մեծ հանճարի կյանքին ու ստեղծագործության նվիրված մի շարք միջոցառումներ կանցկացվեն։ Այս տարի առաջադեմ մարդկությունը նշում է Նասիմի ծննդյան 650-ամյակը։ Կարծում եմ, սա լավ հնարավորություն է Նասիմի ստեղծագործական կյանքը, նրա ժամանակաշրջանը, նրա նախորդների և հետևորդների գործունեությունը ավելի խոր ուսումնասիրելու համար։ Նրանք կնվիրեն նոր մենագրություններ և նոր գրքեր։ Նասիմի ստեղծագործությունները կժողովրդականացվեն։ Տարվա ընթացքում Նասիմի ստեղծագործությունների հիման վրա կստեղծվեն նաև նոր գեղարվեստական ստեղծագործություններ։ Մեծ մտածող Իմադեդդին Նասիմին իրենից հետո թողել է մեծ ժառանգություն։ Նրա ստեղծագործությունների մեծ մասը գրվել է ադրբեջաներեն, քիչ մասը պարսկերեն և արաբերեն լեզուներով։ Նասիմին ադրբեջաներեն լեզվի ձևավորման մեջ բացառիկ դեր խաղացած բանաստեղծ է։ 2019 թվականը Ադրբեջանում Նասիմիի տարի հայտարարվելը խոսում է այն մասին, որ երկրում պետական մակարդակով մեծ ուշադրություն է հատկացվում ազգային պոեզիայի և մշակույթի ուսումնասիրմանը։ Նասիմիի մասին տեղեկությունների և նոր ծրագրերի որոնման նպատակով նոր գիտական աշավախմբեր են ուղարկվելու արևելքի երկրներ։ Ծրագրվում է նաև հանրապետական և միջազգային մակարդակով խորհրդաժողովների անցկացում։